Ahuhat, bunagats, sevanayi yev alenushi het. Hamara, hamtesara, hamara, hamtesara. Hamara, such a good combination. Let's have a toast for Vache and Yutebo. Vache jan, noranor hajoghutyun. Noranor hajoghutyun. Ayyo. Misht internete depi aragek. Օր 18 Բարև ձեզ Հույսով եմ որ շատ լավ եք Այսօր մաման ես եմ Նշանավոր տետրակը ձեզի ներկայացնելու ենք տիկին Մերի ոչ թե մեկ բաղադրատոմս այլ երկու բաղադրատոմս Բայց առաջ որ սկսենք Այ վատ կոնզենք Մամի սիրած խմիչքը պիտի մատ խմենք Լցնեմ Ումիք են ասնենք համում, մամ։ Բոլոր նրանց, որ ես տներում են, կամ ոչ, հիվանդանոցներում, խանութներում, որ կարողանում են մեզի սպասարկել։ Շնորհակալություն բոլորից, շնորհակալություն բոլորից, որ տունն ենք մնում նաև, որպեսզի կարողանանք դուրս գանք այս վիճակից և նորմալ կյանքի անցնել։ Այո։ Բայց մինչ այդ, կոնզենք։ Կոնզենք, կենաց։ Կենաց ձեզ։ Սպասի, ես չեմ կարող այդքան արագ, մեր օպե։ Անցնեք առաջ։ Իմրիկ Առաջին բաղադրատոմսը իմրիկն է, կամ իմրիկ հելվա, այսինքն սեմոլինայի հելվա։ Շատ մարդիկ այս իմրիկը պատրաստում են, երբ որ սուքի մեջ են, բայց մենք ուրախության ժամանակ ենք պատրաստում, քանի որ շատ համով անուշ է, կարող եք տներում պատրաստել, սուրճի հետ, ընթրիքից հետո ուտել։ Սեմոլինա Շաքարավազ, կաթ, մենք այստեղ գործածում ենք սոյայի կաթ, որով հետև մեր տան մեջ երկու հոգի լավ չեն մարսում սովորական կաթը, կարակ, դարչին և սնուբար։ Մեկի մեջ դնում ենք կաթը, շաքարավազը, մյուսի մեջ կարակը հալեցնում ենք։ Հարի, հարի, խնոցի, մեջըդ կարակ, խնոցի, Իմրիգը գեպեմը յուղ չի գա, ռոքսինը եգավ պանմը չի գա, Հարի, հարի, խնոցի, բերը կտ բարի, խնոցի։ Ավելացնում ենք սնուբարները, ես սովոլինան, շատ լավ պիտի խառնենք, որ չտպնենք, միր մեր ժամանակ կաթացնել է, մեկանյան է սնուբարվով ենք կաթացնել, մեր սովոլինան արդեն արմրեցավ, եկե նա պիտի վրանեցնել, երացրած կաթացնել, Որը պիտի վերջը հակենք, միջև ինքը իրեն պաղի։ Մինչև պաղի եկեք պատրաստենք մեր երկրորդ բաղադրատոմսը։ Բիբարի թուրսի։ Գույնը սպուն բիբարներ, ջուր, կացախ, սխտոր, սամիկ, ձիթայու, պաղ և բիբար և դափնի տերևներ։ Հիմա ջուրը պիտի եղացնենք, կացախը, ջուրը և Հառնեմ մինչև աղլոցվի և ջուրը սկսի եռալ։ Մինչ այդ եկեք լցնենք, սկսում ենք սամիտով, ինչ կանաչում ձմեք կարող եք լցնել։ Դի գիտեք մենք շատ ենք սիրում գծում, ուրեմ են որոշեցինք ավելացնել նորից ձյատ գծում ի վար։ Ջուրը սկսավ եռալու, կլցնենք։ Այս մաղատուշ Երկու ռոպե later Ջուրը պիտի դադարեն Միչև ջուրը պաղի և վերջը կլցնենք վրա Զարդարելու պահ է կա Ռոքսին վազա, խոցը զգաց մեր Եկար Ես կան ճանքից հետո Այո Լատ կոֆե դրանք Եվ փորձեք ինչ ես ասում Ես հետ Մեր ինքը Եվացրած ջուրը և կացախը լավ պաղել է, ուրեմն պիտի լցնեմ հիմա Այսպես ավարտվում է մեր այսօրվա ահուհացը, ինչպես գիտեք մեր նոր ռեժիմով վաղը կլսեք մի երաժշտություն և երկու օրից կվերադառնանք նոր բաղադրատոմսով։ Ցտեսություն։ Հաջող։